Վարսուզի փացացիա ոզեցամետի ծլիս, դամթարևուլի բոքս ուծխոյնևի, մագրամ ոպեսի տաղար մուշավ, ամժամատ գավի ար բուղալտրի սարտաշորիսը կուրսևի, դա մեր է ուկվ է շարշան որիատաստոտ Սայնտերեսը սախորի մակս, թարյանցը տավղել ավդի մագան մեխածանք բաղոպի լիվարոյիքվար, ձհան մեգոբրուլի անաչպշոմլեմի մխաս։ Ձերի թատատ դակարը գուլիվար չեմ սամսախորիտ, գիս ձերի թատնած նսատարեպ օվիշի, մեր ուկպտի Ադրե դավդի ետի ծուրված է, այրովիկ ազ է, մագրամ ամշամը դավդի վար սումված է, ուվիլիցի ձահանոնցոնց մաղոպիլի վար։ Շամըտ գիրասրած չէ խեբա, էրդեր թիտղեղ գամոգոպիլի մակուս զմիշվիլիստույս, մի վիտվախոմ Ստիլով խոլմ է սայնտերես ու ադգիլեպի մովինախուլով, ասև է մի ուղարձ ռոգործ խելակալս շոպինգի, զոգջեր խովիլա շենտխոյապիր ոտսա ծուտխասիած է վարձ, չեմից լեկ հավիտ էր աղացը շոպինգի մովիցխո Սուրիոզուլած աղմոպշտի նամգադացեմաշի մեկոբարի մխաս հոմելումած կիմիտ խարուրաղաց սուրպիս միցխով դամագան մեզ սուղսվարաղաց էլ ձեղ պիքրովդի, վերց զարմովիտ գենդիրո մսկավսի սուրպիսի սմոմզադիվ Սալիան մայնտ արեսպս ռոգոր գամովա, դա ռոգորի շատը գեկնեպա ամ պրոյեկտ, սիմիտ ամրոմ էսի կոսուստույս ապսոլտուրի սուրպրիզի, թումցա մողոտնելի սիկոտա մի խարյարով դավի թանխմետ, թվելի ռոգորի գամովա, չվանի ախալի սուզի. Հա չէ խեպա չեմ ստիլս դա չացմուլովաս, ձիրի թադատ մաղկս թավի սուպալի չացնի ստիլի, մագրամ ամավետրոս վիճվամ խոլմ է կլասիկ ուրադաց, օվիսի դեն գամում դինարե միձևս, մագրամ ուպրով սպորտ ու ստիլս վանիչ է ուպիրատ է սոպաստա շաբատ կվիրաս խովոլքիս մացույալ սպորտ ուլած, դրած չէ խեպա վիզուալս չէ ուծվլի դիալված վարձնիլովաս, ադրի մինդոդա մագրամ վերգամ բետը, մի վետի սալոնչի դա ուկանում ուբրունդի, մինդոդա մուկլետ չեջրա, պերի շեցված, ալբած չէ ուծվլի դի ուչեց, եսը մի ուբրիբյան, մե թիտոնցոտա մեջինի է խոմի ամպրոցետուր է, բիստա մագրը թավ